Արիրեկո արգել երուստատի տողներ երկիր մեդիայի եթերում երկրի հարցի հերթական թողարկումն է։ Երկու որանց հոգտեմբերի 8-ին նշում են Կերեբունի Երևան տոնը։ Քաղաքամայր Երևանը դառնում է 2798 տարեկան։ Այս տարի քաղաքապետարանը վերանայել է տոնին հատկացվող միջոցները, մշակութային մասը կրճատվել է, սոցիալական մասն ավելացել։ Սակայն քաղաքաբնակների համար Երեբունի Երևան տոնը ոչ միայն եւ ոչ այնքան առիթ է տոնախմբելու, որքան եւս մեկ անգամ անդրադառնալու քաղաքային տնտեսության հիմնախնդիրներին։ Թեմայի շուրջ զրուցելու նպատակով այսօր տաղավար ենք հրավիրել Երևանի քաղաքապետի տեղակալ Արամ Սուքիասյանին։ Արամ Սուքիասյանը ծնվել է 1976 թվականին Երևանում։ 1993-98 թվականներին սովորել է Երևանի Թատերական ինստիտուտում, 2002-2005 թվականներին Պետական Կառավարման ակադեմիայում։ Որպես դերասան եւ ռեժիսոր աշխատել է Ստեփանակերտի Պետական թատրոնում, Օրեն Աբրահամյանի եւ թատրոն հիմնադրամում, եղել է Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի Պետական թատրոնի փոխտնօրեն, Հայաստանի Պետական ֆիլհարմոնիայի գեղարվեստական ղեկավար։ 1998-ից բեմադրել է մի շարք ներկայացումներ թատրոնում եւ հեռուստատեսությամբ։ Եղել է բազմապիսի պետական միջոցառումների եւ նախագծերի սցենարի հեղինակն ու բեմադրող ռեժիսորը։ 2011-13 թվականներին եղել է Երևանի քաղաքապետի խորհրդական, 2013 թվականից Երևանի քաղաքապետի տեղակալը։ Բարի երեկո, պարոն Սուքիասյան։ Շնորհակալ ենք մեր հրավերն ընդունելու համար։ Նախ առաջանցնելով շնորհավոր ենք բոլոր երևանցիների այս տոնի կապակցությամբ։ Վերջին տարիներին շատ լավ ծանոթ եք, բավական լուրջ հանրային դժգոհություններ էին հասունանում, որ քաղաքապետարանը սոցիալական ծրագրեր իրականացնելու փոխարեն համերգային տոնական ծրագրեր է իրականացնում, փաստորեն այս տարի լրջորեն վերանայվել է բյուջետային քաղաքականությունը եւ այլ ուղղություններով է ծախսվելու գումարը։ Լրջորեն վերանայման անհրաժեշտությունը կար այս տարի, դա պայմանավորված էր ապրիլյան պատերազմով եւ ունեցած կորուստներով և նախատեսված մշակութային մի շարք միջոցառումներից մասնահանում արվեց ինչ-ինչ սոցիալական ծրագրերի, այդ թվում զոհված, հաշմանդամ, վիրավորված ազատամարտիկների, մեր զինծառայողների ընտանիքներին օժանդակություն տրվեց, և այլն դրա արդյունքում որոշում կայացվեց, որ ուրեմն այս տարի անհամեմատ ավելի համեստ զուսպ ձևաչափով կնշվի ոչ միայն Երևանի Երևանը, այլև մի շարք այլ մշակութային կանխավ տարեսկզբին բյուջեով նախատեսված մշակութային միջոցառումները։ Ինչ վերաբերում է նախկինում ունեցած դժգոհություններին, դժգոհություն ցանկացած միջոցառման նախաձեռնության դեպքում այս կամ այն կերպ լինում է, դա պայմանավորված է ընդհանրապես երկրի սոցիալ-տնտեսական վիճակով, և դա պայմանավորված է նրանով, որ կան անշուշտ բազմաթիվ ընտանիքներ, որոնք ցավոք շարունակում են խորը կարիքի մեջ գտնվել, և որևէ տոնական մթնոլորտ, միջավայր կարող է նույնիսկ նրան զայրույթ պատճառել, բայց սա չի նշանակում, որ չէր կարելի չնշել Երևանի տոնը, ինչպես երբևէ հայտարարվում էր նախորդ տարիներին, նախորդ տարի հատկապես, որ ընդհանրապես կարիքը չկա անելու եւ այլ։ Ես կարծում եմ, որ անհրաժեշտ է անպայմանորեն անդրադառնալ, այո, թող որ զուս, բայց պարզապես չնշել Երևանի տոնը, որևէ քաղաքի տոնը, եւ եթե հաշվի առնելով եւ ավանդույթ չխախտելու համար եւ հյուրերի առկայությունը եւ վերջինաշու մեր քաղաքացիների զգալի հատվածի այն սպասումը, ովքեր տևական սպասում են, նաև մասնակցում են, նաև ընտանիքներով են մասնակցում, և անշուշտ տոն է, որը երևանցիներին խիստ հոգեհարազատ է դարձել և սպասված։ Դուք հիշում եք անգամ այդ պահանջը, որ ուղղությամբ էր ուղղվում, ասում էին, որ սահմանամերձ բնակավայրերին է պետք ուղղել Երևանի գումարները։ Պետք է նշեմ, որ մենք բազմաթիվ ծրագրեր ունենք եւ համագործակցության մեջ ենք մի շարք մարզերի հետ, այդում եւ սահմանամերձ եւ մեր վարչական շրջաններից որոշ վարչական շրջաններ կոնկրետ համաձայնագրեր ունեն այս կամ այն մարզի հետ եւ դրա հետ կապված ունենում են ոչ միայն Հայաստանը։ Այո, ունենում ենք բազմաթիվ նախաձեռնություններ, ծրագրեր, օժանդակում, այդում եւ սոցիալական ծրագիր եւ արդյոք սոցիալական չի նույն այս տարի էլ պիտի ունենանք հոկտեմբեր 21-ին Երևանի շրջանակներում ենք այն իրականացնելու։ Մենք կրկին բազմաթիվ ծնողների, ուրեմն մեր քաղաքապետարանի միջոցներով կուղորթեն, կտարվեն, ուրեմն
Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանամերձ զորամասեր իրենց զավակներին են տեսնում, սա ամբողջական ըստ էության սոցիալական ծրագիր է։ Ոնց կասեմ, սոցիալական բաղադրիչի մասին մենք դեռ կխոսենք, բայց ենթադրվում է, որ բովանդակային բաղադրիչում, այսինքն համերգ տոնակատարությունների մեջ ևս որոշակի շեշտադրում է արվել ապրիլյան պատերազմին եւ դրան հաջորդած իրադարձությունների վրա։ Մենք միշտ ունեցել ենք ազգային բեմահարթակ, բայց այս տարի անշուշտ թեմատիկ որոշակի բաներ կլինեն, ավելի ոգի հաղորդելուն միտված, բայց մենք պահպանել ենք նաև այն բոլոր բեմահարթակները, որոնք ավանդաբար եղել են, դա ջազը, ռոքը, բարդը եւ այլն, հա, որոնք ունեն իրենց հստակ հանդիսական, հստակ զանգված, ովքեր անպայմանորեն այդ բեմահարթակի մոտ են իրենք լինում եւ չեն էլ զբոսնում մեկ այլ բեմահարթակ իրենց պարզապես հետաքրքիր չի, այսինքն բոլոր միջոցառումները գրեթե պահպանված են, ունենք մասնակի փոփոխություններ, սակայն հանվել է ամենագլխավոր 3 միջոցառումները, դա հարաբերական հրապարակ ակի գալա համերգներ, շքերթը, որ սկիզբ էր առնում քաղաքապետարանից եւ Ամիրյան պողոտայով փողոցով դեպի հարավության հրապարակ կուր մինիմի միջոցառում լինում էր մինչ գալա համերգը եւ քաղաքապետարանի դիմացի ուրեմն միջոցառումը, տոնակատարությունը, սրանք գլխավոր թերևս ծրագրերն էին, որոնք կարելի ասել ամենածախսատարն էին միևնույն ժամանակ եւ այնինչ որ նախատեսվում էր հրապարակում էստրադային բեմ եւ այլ եւ այլ, սրանք բոլորը փոքրիկ-փոքրիկ տարբերակներով մենք կունենանք քաղաքում կարաոկեի բեմը եւ այլ եւ այլն, այսինքն մարդիկ, ովքեր նախընտրում են այս կամ այն ժանրը, նախասիրությունն են, իրենց հարթակը կգտնեն վստահ։ Պարոն Սոկյացյան, խոսենք սոցիալական բաղադրիչի մասին։ Հայտնի է, որ ամեն տարի դուք մեկ ընտանիքով ավելացնում եք Երևանի թվին համապատասխան սոցիալական ծրագրի շրջանակում ընտանիքներին տրվող, անապահով ընտանիքներին տրվող սոցիալական օգնությունը։ Ինչ է իր մեջ ներառում այս տարվա սոցիալական ծրագիրը, ինչ է դրանով նախատեսված, եւ դուք առասարակ ունեք վիճակագրություն Երևանի սոցիալապես անապահով ընտանիքների կամ նրանց տրամադրվող հնարավոր ֆինանսական օգնության։ Անշուշտ մենք ունենք ահռելի բազա, որը եւ վարչական շրջանի պատկան բաժինները եւ Երևանի քաղաքապետարանի սոցիալական վարչությունը իր ուրեմն ցանկը ունի Երևան քաղաքում սոցիալական անապահով ընտանիքներին, որոնց այս կամ այն կերպ տարբեր առիթներով օժանդակություն ցուցաբերվում է։ Այս դեպքում 2798 ընտանիք պարզապես տարբեր կենցաղային իրեր են նվեր ստանում, դրանք Սառնարան հեռուստացույցից մինչև Փոշեկուլ, անշուշտ սա շատ-շատ ընտանիքների համար հույժ կարևոր եւ անհրաժեշտ է, սակայն պետք է նշեմ, որ գիտեք, ավելի շատ գուցե հոգեբանական նշանակություն ունի, որտեղ այդ մարդիկ հասկանում են, որ իրենց տեղը գիտեն, իրենցով հետաքրքրվողներ կան, իրենք մոռացիան մատնված չեն, իսկ այդ փոքր նվերը իրենց համար գուցե շատ, ուրեմն, կարևոր, մեծ եւ անհրաժեշտ է։ Այդ ընտանիքներն ամեն տարի փոխվում են, պարոն Սոկյացյան։ Միանգամայն, իհարկե, միանգամայն փոփոխվում են եւ չի կարող մեկ ընտանիքը երկրորդ անգամ նույնպես մասնակիցը լինել։ Դա փաստորեն գոհացուցիչ ցուցանիշ չի այն առումով, որ բավական մեծ ցուցանիշ կա սոցիալապես անապահով ընտանիքներին։ Ես դժվարանում եմ տոկոսային հարաբերության բասեմ այս պահին, բայց անշուշտ կա։ Անշուշտ կա։ Եվ սոցիալական բաղադրիչը այս տարի նաեւ պետք է հիշատակենք, որ տրվում են նաև բնակարաններ, մասնավորապես ազատամարտիկների, կարիքն ունեցող մեծ վաստակ նաև Երևան քաղաքում ունեցող մշակութային գործիչների, սա նույնպես այս տարի կլինի եւ կարծում եմ, որ կողնակ կգտնվեն մարդիկ քիչ թե շատ, որտեղ ինքը սոցիալական ասվածը կրկնում եմ, որ միայն նաև հոգեբանական խնդիր է լուծում այսպիսի նախաձեռնություն։ Ինչ այլ սոցիալական ուղղություններով եք պատրաստվում աշխատել, պարոն Սոկյացյան, այս տոնակատարության շրջանակներում։ Մենք խնդիր ենք դրել նաև ազատամարտիկների ընտանիքներին հոգացության, մենք մեր վարչական շրջանները առանձնահատուկ վերաբերմունք ունեն նաև զինծառայողների ընտանիքների նկատմամբ, այսինքն մի քիչ ավելի կարծես այս ապրիլյան դարը իրադարձությունները մեզ բոլորիս ազգովի դեպի այս ընտանիքները հայացք ուղեցինք, եւ սա
մի փոքր նաև մխիթարական է այդ ընտանիքների համար։ Հանս Քեսյան, վերջին տարիներին սրտատրոպ սպասվում ենք հին Երևան նախագծին։ Երևանցիները կարծես թե հույս ունեն, որ երկու տարի անց, երբ մենք նշելիս կլինենք մեր մայրաքաղաքի 2800-ամյակը, այն փոքրինչ ավարտում կլինի, շատ ավելի վերջնական տեսքի բերված կլինի, քան այսօր է։ Քաղաքապետարանի ծրագրերն ինչպիսին են այս հարցում։ Ընդհանրապես առկա է զարգացման ծրագիր, որի մեջ ներառված է նաև հին Երևան նախագիծը, որը նաև շենքերի տեղափոխությունը ենթադրում, որոշակի հատվածում մի ամբողջական մթնոլորտում ունենալ Երևանի կերպը իր հին լինելու, իսկապես մենք ունենք այս խնդիրը, որովհետև շատ քիչ շենքեր են պահպանվել ցավոք, որով կարելի է ուրեմն առավել ներկայանալի լինել, հատկապես մեր զբոսաշրջիկներին։ Այդ նախագծով, այո, 2800-ամյակի հետ կապված կա և այդ նախագծի, և նոր նախաձեռնություններ, որոնք քննարկման փուլում են, որի հետ կապված համապատասխան հայտարություններ կարվեն, դրանց զգալի հատվածը շինարարություն է ենթադրում, և մենք հակված ենք հատկապես 2800-ամյակի տոնակատարությանը քաղաքին, քաղաքաշինական նվեր ունենալու մեր քաղաքացիների համար։ Մեկ երկուսը կարող է բարձրաձայնել առավել խոշորները։ Ես կարծում եմ դեռ ժամանակը չէ բարձրաձայնելու, առանձին դրա համար առիթ կունենանք, երբ որ կհաստատվի վերջնական նախագծերը նաև բոլոր ուրեմն ճարտարապետական շինարարական կառույցների։ Ես հիշում եմ նախագծերից մեկը Բեյրութի և Իտալիայի փողոցների միջև ընկած այգին 2800-ամյակին նվիրված պուրակ դարձնելն էր։ Այո, դա շատրվաններ ունենալու գաղափարն է, բայց ավելի ճիշտ կլինի, երբ որ վերջնական էսքիզները երկչափ, եռաչափ տարբերակով կունենանք, այդ ժամանակ կարող ենք լրատվամիջոցներին ավելի հանգիստ, հպարտորեն և ոգևորված, երբ որ ներդրումներն էլ հստակ կլինեն, ներկայացնելու։ Հանս Քեսյան, կարծես թե գլխավոր պողոտայում են լուրջ քաղաքաշինական աշխատանքներ են տարվում, դրա հատվածներից մեկ երկուսն արդեն պատրաստ են, այժմ վերնիսաժում են բարեկարգման աշխատանքներ տարվում, ի վերջո ինչ տեսքի է գալու Երևանի գլխավոր պողոտան։ Գլխավոր պողոտան հատկապես ուրեմն նախին Մալիբու սրճարանի հատվածը, հա, Պրոսպեկտի Մաշտոց պողոտայի հարևանությամբ, այստեղ ներկայումս ընդհանում է շինարարական աշխատանքներ, բարեկարգման լուրջ աշխատանքներ, միևնույն ժամանակ շատրվանի կառուցում և կունենա այն բարետես իրավիճակ, որը կդառնա մի նոր նաև զբոսայգի մեր համակարգացիների համար, հաճելի վայր, աչք շոյող, ինչպես վերջին տարիներին մենք ունենք արդեն բազմաթիվ այդպիսի այգիներ, պուրակներ, և դրանցից շատ կարևորում եմ անձամբ ես Խաչքարերի պուրակը, այսպես ժողովրդն ինքն իրեն կարծես անուն դրեց։ Դե դա գլխավոր պողոտայի մի մասն է։ Գլխավոր պողոտայի մի մասն է, և շարունակությունը, վերնիսաժը, որը նաև կանոնակարգվում է ավականու որոշմամբ քաղաքապետարանի ուրեմն ներկայացրած նախագծով, այստեղ շատ կարևոր է առևտրականը ինչ տեղափոխել է։ Առևտրականներ ինչ ենք տեղափոխում, սակայն այնտեղ կար մի շարք այլ կենդանիների վաճառ, քիմիական, դեղորայքի եւ այլ եւ այլը, սրանք բոլորը ուրեմն քաղաքի այլ հատվածում են։ Կարծես թե դժգոհ էին պարոն Սոքեսյան իրենց նոր տեղից։ Դժգոհ որոշակի զանգված միշտ դժգոհ կլինի, որ դա քաղաքի կենտրոնն էր, բայց պիտի վերնիսաժ բառին համապատասխանի այն, ինչ որ այնտեղ վաճառվում է։ Դա պիտի լինի իրենից մշակութային արժեք ներկայացնող ապրանքատեսակ, ասեղնագործություն, գորգագործություն, փայտարվեստ, մետաղի եւ այլն։ Այո, այո, նաեւ գրքեր, բայց երբ որ մենք ամենատարբեր բաներին ենք հանդիպում, կենցաղային հատկացված էր հսկայական տարած կենցաղային, իրեր հնամաշ, իրեր, որոնք դա հնավոճը չի, հնամաշ պարզապես, որոնք անթույլատրելի են։ Վերջին հաշվում պիտի վերնիսաժը իր գեղագիտական տեսքով նաև բավարարի մեր հանրույթին, մեր բնակչությանը, հիմա հրաշալիորեն կառուցվում, վերակառուցվում է, և շուտով մենք կհանձնենք շահագործման տեսքով, մինչև տարեվերջ, մեկ ամսից, ավելի շուտ, ավելի շուտ, այո, մենք կունենանք դա, և արդեն որոշակի հատվածներում վաճարք իրականացվում է, դրանք նոր տաղավարներ են, նոր ստենդներով, նոր ձևաչափով, և նաև ուզում ենք անպայմանորեն, որ այդտեղ սկսած զուգարանից մինչև սրճարանային պայմանները, մինչև
ուրեմն ձայնաֆիկացումը ամբողջ տարածքի, որպիսի մեկ երաժշտություն լսվի, մեկ հայտարարություն արվի, դուք հիշում եք, որ յուրաքանչյուր ոք իր դիմաց CD-ների վաճառք էր կազմակերպում, մեկը խլացնում էր մյուսի ձայնը, մյուսի խլացնում, զայրույթ պատճառելով եւ այլ եւ այլն, այս ամենը շքանակարկվում է։ Ոնց Քեսյան, քանի որ դուք կրթության, մշակույթի, սպորտի, երիտասարդության հարցերի գծով պատասխանատուն եք, մի փոքր վիճակագրություն ձեր ոլորտից 159 դպրոց, 161 մանկապարտեզ, 25 երաժշտական դպրոց, 3 թատրոն, կենդանաբանական այգի, սրանցից առավել խնդրահարույցը, պրոբլեմատիկը որն է, ինչ հիմնական ընդհանուր առաջնահերթություններ ունենք այս ուղղությամբ լուծելու։ Մեր առաջնահերթությունը դա շենք շինությունների ջերուցման խնդիրները, որը լուծված է լիովին։ Կարծեմ մեկ դպրոց դեռ կա Երևանում, որը չի ջերուցվում, չունի կենտրոնացված ջերուցման համակարգ։ Ուրեմն առանձին ունի, հնարավոր չի։ Արվեստի դպրոցները եւս բոլորն ունեն։ Բոլոր արվեստի դպրոցները, բոլոր մանկապարտեզները եւ այս վերջին 2 տարում մենք ձեռնամուխ եղանք նաեւ բոլոր արվեստի դպրոցների վերանորոգման, գույքի, այսօրվա առաջնահերթություններից մեկը երևի թե գույքն է։ Եվ մենք խնդիր ունենք հատկապես հանրակրթական դպրոցների վերանորոգման հետ, որը հաշվի առնելով, որ այն պետգույք է համարվում, ուղիղ քաղաքապետարանին չի, հա, շենք շինությունը, այստեղ կառավարության միջոցներով է պարբերաբար այս կամ այն ծրագրով արվում մեր ամենա խոցելի թեմաներից մեկը, թերևս մեր դպրոցների վերանորոգման խնդիրն է, այսօր իսկապես դա առաջնահերթություն է։ Դե դա կարծես թե այլ մասնավոր աղբյուրների ներգրավելով նույնպես կարողանում եք լուծել։ Երբեմն, երբեմն, այո, դուք գիտեք, որ օգտիր դպրոցին հիմնադրամը կա յուրաքանչյուր դպրոցում, բարեբախտաբար բազմաթիվ այսպես կարող ուժեր շրջանավարտներից նախքին ներդրում են անում, այս կամ այն դասասենյակն են վերանորոգում, այս կամ այն տանիքը եւ այլ եւ այլ, անշուշտ արվում է մասնավորի ներդրում, այստեղ նույնպես շատ կարեւոր է եւ առիթից օգտվելով պիտի ասեմ, որ շնորհակալ ենք բոլոր այն մարդկանց, ովքեր ձեռք են մեկնում իրենց երբեմնի կրթօջախին։ Պարոն Սկեսյան, Երևանյան մանկապարտեզներում ինչու են հերթեր գոյանում տարիներ առաջ, սա կրթական ուղղակի վատ կազմակերպման արդյունք է, ինչ է սա։ Սա լուրջ պրոբլեմատիկ խնդիր է իսկապես դարձել, բայց մենք շուրջ 2-3000 երեխայի դիֆիցիտ ունենք, տեղի քանակի խնդիր ունենք, այսինքն մանկապարտեզների փաստորեն պակաս ունենք, մանկապարտեզների պակաս ունենք, խմբերի պակաս ունենք, որը անպայմանորեն շահկապվում է նաև գումարի հետ։ Գիտեք, ժամանակին, երբ այն վճարով էր, տեղերը շատ էին, քաղաքապետ Մարգարյանի ժամանակ դարձավ ամբողջ քաղաքում անվճար, եւ այսօր կա ինչ որ առումով դա արդեն սոցիալական խնդիր է լուծում մանկապարտեզ երեխաներին տանելը, եւ այս առումով շատ շատացավ դիմողների քանակը, գոյացած են հերթեր, բայց կարծում եմ, որ առաջիկայում դրանք նույնպես, առաջիկա 1-2 տարում մենք այդ խնդիրը կլուծենք, որտեղ ունենք ծրագրեր։ Ինչպես, պարոն Սոսկասյան, նոր մանկապարտեզ բացելով, խմբեր բացելով, նոր մասնաշենքերը վերանորոգել, հանձնելով, որտեղ կան տարբեր մասնաշենքեր ունեցող մանկապարտեզներ, որոնցից ենթադրենք մեկ մասնաշենքն է այսօր գործում, սակայն մենք ունենք դա վերանորոգելու, գազաֆիկացման եւ այլ եւ այլն խնդիրներ, որոնք տարիներ շարունակ չեն արվել լուրջ միջոցների անհրաժեշտություն։ Պարոն Սկեսյան, կարծես թե Երևանյան կյանքը առավելապես երկկենտրոնացած է կենտրոն վարչական շրջանում, ուր մնացին մյուս վարչական շրջաններ, որոնք եւս լավ ավանդույթներ են ունեցել եւ անհրաժեշտ է տեղերում կազմակերպել դրանց մշակութային, կրթական, այլ առօրյան։ Թույլ տամ ինձ չհամաձայնելու, որտեղ հատկապես վերջին շրջանում բավական ակտիվ են վարչական շրջանները եւ իրենց տոնակատարություններն ունեն առանձին, որին վերջերս նույնիսկ Մարաշի օրը արվեց, շատ հանդիսավոր, շատ գեղեցիկ, բոլոր վարչական շրջաններն ունենում են ամանորին իրենց բեմահարթակները Երևանի, Երևանին, այս ուրեմն սեպտեմբեր 21-ի առիթով նաև Երևանյան ամառի ծրագրի շրջանակներում են շատ ակտիվ, յուրաքանչյուր վարչական շրջանում ունենում իր բակային ծրագրերը, այս առումով իհարկե ակտիվություն կա։ Իսկ ինչ վերաբերում է կենտրոնի հագեցվածությանը, կարծում եմ ցանկացած քաղաքում, հատկապես մայրաքաղաքում կենտրոնը
փոքր կենտրոնը միշտ էլ ակտիվ եղել է եւ ակտիվ լինելու է։ Դա վերջին շրջանում կարծես թե հակառակ միտումն է նկատվում մեծ քաղաքներում, պարոն Սոքյասյան, կենտրոնները սկսում են բեռնաթափվել, գնալ ծայրամասեր, հնդկացած նաեւ քաղաքացիություն, այս միջոցառումները շարունակում են կենտրոնում լինել։ Տուրիզմը շարունակում է կենտրոնում զարգանալ եւ տուրիստին ավելի շատ հետաքրքիր է լինելու։ Բայց նոր շենքեր չեն կառուցվում կենտրոններում մեծ քաղաքների։ Բնակելի շենքեր առավելևս չեն կառուցվում։ Մեզ մոտ հիմա որ կառուցվել են, դրա զգալի հատվածը կարծես թե շատ բնակեցված չի, թե պետ ձեռք բերված է, բայց բնակեցված չի նույն հյուսիսային օտայում, այո, դա էլ է խնդիր, գիտեք, դա հենց միջոցառումների բանի արդյունքում է, որ դժվարությունն են այդտեղ բնակվելու, դրա համար շատ հաճախ սկսում է ծառայել որպես օֆիսներ, որպես գրասենյակային տարածքներ։ Պարոն Սոքյասյան, թեև դուք այդ ոլորտի անմիջական պատասխանատուն չեք, բայց չեմ կարող չհարցնել։ Երևանցիների բացարձակ մեծամասնության կարծիքով մեր քաղաքի առաջնային խնդիրներից մեկը, եթե ոչ ամենաառաջնայինը, տրանսպորտն է։ Վերջին 2-3 տարիներին կարծես թե սայլը տեղից չի շարժվում, 150 դրամի ակցիայից հետո մենք տրանսպորտային ավտոպարկի բազայի թարմացումներ չունենք։ Սպասենք նորությունների այս հարցում։ Միշտ պիտի լավատես լինենք, ունենք մոտեցումներ, բայց ինչպես հայտնի, այո, այդ 150 դրամ դառնալու պարագային կարելի պիտի լիներ շտկելու քիչ թե շատ իրավիճակը։ Սակայն դեպքերի զարգացման մնաց նույնը, ուստի եւ նույնն է տրանսպորտի վիճակն այսօր։ Սա չի նշանակում, որ ձեռնամուխ ենք լինելու կրկին բարձրացմանը, սակայն փնտրում ենք մենք ներդրողներ, ինչպես նաեւ շատ ծրորտի սիրած գծատերեր, ովքեր կարողանան պատասխանատվություն ստանձնել, դա պիտի մասնավորեցվի, հնարավորինս մասնավորեցնի։ Իսկ Երևանի Երևան տրանսի պարկը լիովին հագեցված է, մեր ունեցած ամբողջ շարժականակը գործում է իր ամբողջ ունեցած ուժով, սակայն բնականաբար անբավարար է։ Այստեղ պիտի ակտիվ լինի մասնավորը, եւ իրենք պիտի իրենց ավտոբուսները բերելու, ավտոբուսներ շահագործելու եւ այլն խնդիրը։ Գիտեք, միշտ կա այդ քննարկվում, նորից դադարեցվում է, որտեւ այս փոքր միկրոավտոբուսները չափազանց շատ են, անբավարար է, խիտ է, անհարմար է եւ այլն եւ այլն։ Այդ պահանջը, եթե դրանք դա էլ հանենք, դրա արդյունքում, եթե մենք չենք կարողանալու ավտոբուսներ ունենալ, այս պահին անհեթեթ ու անիմաստ է այդ օրինակ պահանջ տնելը։ Հետևաբար առայժմ պիտի առաջացնենք։ Դե առաջնահերթ է կարծես թե այդ նվաստացուցիչ գազելներից ձերբազատվելն է, որը բացի Ռուսաստանից որևէ այլ երկրում չի կիրառվում որպես տրանսպորտ, այնպես որ թերևս սա նաև քաղաքապետարանի տրանսպորտի վարչության կամ տրանսպորտի պատասխանատուների առաջնահերթությունը պիտի լինի։ Անշուշտ մեր առաջնահերթությունն է, բայց դա լուրջ միջոցների քննդիրը առաջացնում։ Պարսկասյան, ամեն դեպքում, եթե 150 դրամ դառնար սակագինը, դուք պնդում եք, որ տրանսպորտի հետ կապած այլ իրավիճակ կունենանք այսօր ավելի լավը։ Կարծում եմ, այո, ավելի լավը կլիներ։ Որովհետև առնվազն նույն վիճակն է, ինչ 2013-ին էր, երբ այդ շարժումը մեկնարկեց։ Եթե որևէ բան չի փոփոխվել սակագնի մեջ, հետևաբար որևէ բան չի դեպի վատը փոփոխվեց, բայց դեպի լավի հույս էլ կարծես թե չկար, պարոն Սոքյասյան։ Դուք ցտայք, որ այդ 2013 թվականից հետո շատ մեծ փոփոխություն չէր կարող լինել։ Ոչ դրական, ոչ բացասական, նույնն է։ 13 թվականին էլ չէր նույնը։ Մի փոքր կարծես թե տարին 1-2 անգամ մենք ավտոպարկի թարմացումներ ունենում էինք, գալիս էին Հայգեր ավտոբուսները, դրանից առաջ Բոգդանները, վերջին 1-2 տարում կարծես թե որևէ թարմ խոսք չենք լսել այս առումով։ Սպասենք լուրերի, ընդհանրապես կարծում եմ հաջորդ տարի կունենանք։ Այո։ Հասկացան, հերահար ծրագրերը կապված 2800 ամյակի հետ։ Ենթադրվում է, որ մյուս տարի մենք պիտի զոհենք հանուն հաջորդ տարվա, այսինքն 2800-ը, ոչ թե զոհենք, այլ կարծես նախապատրաստական աշխատանքների մեջ լինենք։ Կարող եք 1-2 բառով ասել, նախ սոցիալական բաղադրիչը կրկին, անկախ հանգամանքներից այս 1 տարում ինչ կփոխվի, ինչ ոչ, ինչպիսին է լինելու, եւ 2800 ամյակին մենք ինչպես ենք պատրաստվում, որն է մեր առաջնահերթությունը։ Առաջնահերթությունը այնուամենայնիվ մնայուն նվեր տալն է քաղաքին, քաղաքապետարանը ձեռնամուխ կլինի 1-2 նշանակալի
Պուրակի այգու շատրվանի եւ այլն այս կարգի բաների, սրանք իհարկե հատկանշականն են։ Ինչ վերաբերում է միջոցառումներին, անշուշտ հոբելյանական տարեթիվ է 2800 ամյակ, այն պիտի ունենա իր հոբելյանին, հնչեղությանը, վայել մշակութային բարձր կարգի միջոցառում, վստահ եմ, որ բազմաթիվ են լինելու մեր քույր քաղաքների ժամանող հյուրեր, ընդհանրապես հետաքրքրությունը շատ մեծ կլինի։ Անկեղծ ասած, վաղ է դրա շուրջ խոսել մշակութային միջոցառումների, ինչպես նաև սոցիալական ծրագրերի, սակայն հստակ է, որ այն ծրագրերը, որոնք ժամանակ են պահանջում, ասել եթե շինարարական, նախագծման եւ այլն եւ այլն, սրանք արդեն մեկնարկել են։ Պարոն Սուքասյան, 65 միլիոն դրամ հատկացված Երևանի այս տարվա տոնակատարությանը, սա շատ է թե քիչ։ Մայրաքաղաքի տոնը նշելու համար եւ պատշաճ նշելու համար քիչ է եւ այդ քչով է պայմանավորված, որ այս տարի անհամեմատ ավելի զուսպ է կատարվում։ Եթե ունենայինք ավելի մեծ միջոցներ, որոնք նախատեսված էին սկզբից բյուջեյով, սա ճիշտ կեսն է այս թիվը, որը նախատեսված էր նախորդ տարի հավաքանու կողմից հաստատված բյուջեյով, անշուշտ ունենայինք ավելի մեծ ծրագիր, սակայն այս կիսելու ճիշտ կեսի արդյունքում մենք ունենում ենք այո տրամադրություն բերող հետաքրքիր գունեղ լավ ծրագրեր, սակայն առանց այդ խոշոր միջոցառումների։ Մյուս կեսը մասնահանվել է ազատամարտիկների եւ սոցիալապես անապահով ընտանիքներին սոցիալական օգնություն տրամադրելու։ Այո։ Թերևս ցանոցենք մեր հեռուստադիտողին նաեւ, թե որտեղ ինչ միջոցառման պիտի սպասի, թվեք 2-3 հիմնական իրադարձությունները։ Այս տարի շատ գեղեցիկ միջոցառում է սպասվում կինո Մոսկվայի Շարլ Ազնավուրի հրապարակում, որտեղ մեր մարզերը ողջունեն մայրաքաղաքի իրենց նշանավոր, նշանակալի խումբ խմբերի կողմից։ Ազգագրական հարթակ կունենան Խաչքարերի Պուրակում, այդտեղ կլինի նաև ազգային փոքրամասնությունների էթնո-մշակութային խմբերի համերգային ծրագիրը։ Ունենալու ենք ռոք համերգ, որը ուշ երեկո է Ազատության հրապարակում։ Մինչ այդ սպորտային միջոցառումների ցուցադրական ելույթներ կլինեն Ազատության հրապարակում, Կասկադը կծառայի ջազին, ջազ հարթակ կհանդիսանա, կունենանք նաև բարդ երաժշտության հարթակ, բազմաթիվ այլ միջոցառումներ, Կարապի լճի տարածքում կապճանակարճություն երեխաների եւ այլ եւ այլն։ Մենք ամեն ինչ արել ենք, որ խորագրին համապատասխան պայծառ լինի, իսկ այս տարվա խորագիրը Երևան արևի քաղաք։ Կարծում եմ, որ այն ջերմությունը, որ նաև այս միջոցառումներով միմյանց երևանցիները պիտի փոխանցեն, տեղ հասնելու է, միմյանց հասնելու է, դիպելու է մարդկանց սրտերին եւ կրկին Երևանով լեցուն շարունակելու ենք ապրել հաշտ, գեղեցիկ, ոգևորված մեր մայրաքաղաքով։ Դու կարող եք պնդել օրինակ, որ Երևանը Երևանը երևանցիների ամենասիրած տոներից է, համաժողովրդական տոնը Երևանում, ինչպես օրինակ Թբիլիսիում Թբիլիսովանը։ Կարծում եմ, այո, սպասված տոնն է, որ ամենաամենացանկալին է, դժվարում եմ ասել, բայց վստահ եմ, որ Երևանցու համար Երևանի Երևան տոնակատարությունը ամենասպասված ցանկալի եւ մասնակցություն ցուցաբերող տոնն է։ Սպասենք տոնակատարությանը եւ թերևս այլ առիթներով կհանդիպենք խոսելու քաղաքի զարգացման ծրագրերից։ Շնորհակալություն մեր հետավերն ընդունելու համար։ Երկրի հարցի տաղավարում այսօր Երևանի քաղաքապետի տեղակալ Արամ Սուքիասյանն էր։ Հաջողություն։